Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Բարի ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապան է։ Տաղավարում հյուրընկալել եմ ազատամարտիկների եւ զորացրված զինծառայողների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Պահեստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանին։ Բարի ձեզ, պարոն Ռուշանյան։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Ռուշանյան, ինչ ունեք մեզ ասելու կազմակերպության գործերից, սկզբից անդրադառնանք դրան, որից հետո ինչ է կատարվում Արցախում մեր ներքաղաքական իրավիճակի մի փոքր անդրադառնան, քաղաքապետի ընտրություններ եւ իհարկե որպես զինվորականի ցանկանայի նաեւ անդրադառնանք վերջի այս մահվան դեպքերը, որոնք տեղ ունեցան բանակում։ Կազմակերպության գործերից ինչ նորություն ունեք մեզ հայտնելու։ Կազմակերպական գործունեությունից կուզեի նշել հետեւյալը։ Մեր ամենաթույլ տեղը իրավական իրավունքների պաշտպանության զորացրվելուց հետո մնում է սոցիալական վարչությունը եւ Հայաստանի Հանրապետության կարգեր տվող բուժ հանձնաժողովների աշխատանքը։ Եթե հիշում եք իմ նախորդ բանի ստեղ եղած ժամանակ, ես հիշատակեցի գնդապետ Հովնան Վարդանյանի մասին, որ բնակարանի պահով տենց էլ ձգձգվում է, նորից նույն պատմություն ինչ որ նախկինում էր։ Իմ ստեղ լինելուց հետո, երկու օր հետո իրան զանգում են, թե երկու ամիս ժամանակում մենք քեզ կապահովենք։ Այդ տղան զանգեց գնդապետը, թե Ռազմիկյան, ասեց, մենք քեզ սպասենք, խոստացել են երկու ամիս հետո կապահովեն։ Երկու ամիս անցավ, չեն ապահովել, ինչպես միշտ սովոր են խաբելուն։ Հիմա ինքը նոր վերահատությունից եկել տուն, մինչև ամսի 5-ը սեպտեմբերի իր վերքերը կմշակեն, կնորմալանա, ամսի 5-ից հետո գործերը կուղարկեն դատարան։ Այդ պահով։ Հաջորդը՝ բուժ հանձնաժողովների պահով։ Ես ուզեմ ստեղ անել նաև հայտարարություն հանցագործության վերաբերյալ, համապատասխան պատկան մարմինները թող զբաղվեն։ Ուրեմն աննկատ առաջը մենակ գոր անցյալ տարի ինքը ազատվել է ծառայությունից առողջականի պատճառով, զորացել են առողջականի պատճառով։ Երբ որ կար կստանալու համար ինքը թղթերը պատրաստել է, արդեն հանրապետական հանձնաժողովում իրան արել են մի արտահայտություն։ Վերևից հրամանք կա հաշմանդամության կարգերի թիվը կրճատել, այսինքն եթե մարդը հաշմանդամը, հաշմանդամություն չտալ։ Դա արդեն Հայաստանի Հանրապետության օրենքի կոպիտ խախտումը։ Իրավապահպանները թող սպանեն։ Այսինքն վերևից հրամանք կա, այդքանը ասել են եւ մենք ճանապարհ ենք։ Այո, ինքը չի խորացել, բայց ես խորանալու եմ այդ հարցով, բայց եթե կա իրավապահ համակարգ, խնդրեմ թող սպանեն։ Եթե իրանք զբաղվելուց կլեն, կետարկվեն, ես կտամ այդ մարդու անուն, ազգանունը, կկանչեմ, կբերեմ, պրոբլեմ չի դա արդեն, թող հետարկվեն։ Իսկ ո՞ր կարգի մասին է խոսքը, պարոն Ռուշանյան։ Այս երրորդը երրորդ կարգի, ես չգիտեմ ո՞ր կարգի, ի՞նչ կարգ կտան, ես չգիտեմ։ Ամեն դեպքում իրեն ոչ մի կարգ չեն տվել։ Հա, ինքը կարգ չունի, բայց կարգ է իրան հասնում, ըստ որում ու իրան դες պատասխան են տվել։ Հիմա այդ ամբողջ գործընթացը նորից սկսվում է։
ինքը արդեն կգնա այսա նորից կպարկի հիվանդանոցները, բուժումների, թղթերի հավաքելու process-նա։ Ես խոստանում եմ, որ այդ գործում էլ ես կլնեմ էլ ավելի հետևողական, ինչպես մյուս բոլոր գործերում, բայց եթե մենք ունենք իրավապահ համակարգ, թող բարի լինի, գործ հարուցի և այդ գործով զբաղվի։ Որտեղ ինչ է նշանակում վերևից զանգել են, այսինքն նախարարություններից, կառավարությունից, որտից։ Երկրորդ հարցը։ Ուզում եմ ես դիմեմ պաշտպանության նախարարին Պապիկյանին, գլխավոր շտաբի պետին։ Կա Հայաստանի Հանրապետության օրենք, ըստ որի եղբայրները եթե գնում են ծառայության, պետք է ծառայեն միասին։ Ինչի հիմա վրա եք դուք եղբայրներին կանչը բանակ, երկվորյակ եղբայրներին, իսկ երթման արարողությունից հետո մեկին ուղարկել եք հոպ, մյուսին հետախուզության, բաժանել եք եղբայրներին, ինչի հիմա վրա, ինչ է խախտում օրենքը։ Եթե այդ մարդիկ կամավոր համաձայնված լինեին, որպեսի բաժանվեին, ուրիշ հարց, բայց նրանք չեն համաձայնվել։ Ինչի եք դուք զորով մարդկանց բաժանում, եղբայրներին իրարից, որ օրենքով իրավունք ունեն իրարից ծառայելու։ Ինչ վերաբերում է այդ, որ ասիք, սպանը մահերը մասին։ Մահերը մեկ ամսվա ընթացքում 6 զոհ, մեկ տարվա ընթացքում ըստ իրավապաշտպան Ժաննա Ալեքսյանյանի 57 մահ ոչ մարտական գործողությունների ժամանակ։ Ինչի մասին են խոսում այս թվերը։ Այս թվերը խոսում են հրամանատարության իրանց տեղում չլինելու և կարգապահության շատ ուժեղ անկման մասին, ուրիշ ոչինչ բան։ Եթե հրամանատարը իր տեղում լիներ, այդ մեջ վիճաբանությունները չեն առաջանա, որ հետևանքով է զոր չեն լինի։ Եթե կարգապահություն լիներ, չեն լինի մարտական հերթապահության կանոնադրության խախտում, դարձյալ զոր չեն լինի և այլ։ Ունես որ… Տեսեք, Արայիկ Պապիկյանն էլ է հանդիպել, զորամասերում հանդիպում է ունեցել և խիստ ցուցումներ է տվել ներդնելու առավելագույն ջանքեր արատավոր բարքերը չեզոքացնելու համար։ Խոսքը այստեղ այդ միջ անձնային հարաբերությունների, գիտեք ոնց, ոչ կանոնադրական հարաբերությունների։ Գիտեք ոնց, Սերյան Օհանյանը ամեն տարի որևէ հարցի շուրջ նամակով դիմում էր անձնակազմի սպաներին և եթե բայց հետևողական չես լինում, ոչ բան չի օգնում։ Ես օրինակ հեսա հարցը տալիս եմ Պապիկյանին, ինչ է երկու ախպերներին բաժանել իրարից։ Այդ էս երևույթներն էլ սկսում արդեն մնացած ամբողջ պահերը։ Ուրիշ ոչինչ։ Դա ցույց է տալիս, որ մի բան, որ պաշտպանության նախարարը և գլխավոր շտաբի պետը իրենց պարտականությունների մեջ այդ հարցում, կոնկրետ այդ հարցում շատ մեծ թերացումներ ունեն։ Նաև սոցիալական հարցերում, սոցիալական վարչության վերաբերվող։ Կամ դες մի բան ասեմ, ես միջև այդ անհարմար էի զգում իմ հարցով դիմելու սոցիալական վարչություն, քանի որ հասարակական կազմակերպության ղեկավար եմ, ու մի քիչ սազական չէ, որ կազմակերպության ղեկավարը իր հարցերով դիմեր։ Ես անհարմար էի զգում ամեն դեպքում։ Հետո տղաները ինձ ասին, լրաց մի կասին, եթե դու քո իրավունքները չես կարող պաշտպանել, կամ չես դու պաշտպանել, ո՞նց ես պաշտպանելու մեր իրավունքները։ Դրանից ելնելով ես դիմեցի նորից բանի սոցիալական վարչություն, բայց արդեն չերես դատապաշտպան։ Որ ճշտ է, թե ինչի համար 14 թվականին Հայաստանի կողմից ընդունված օրենքի հիման վրա պատերազմի մասնակիցների և բանի ազատամարտի երկրապահի վերաբերյալ օրենքների հիման վրա, ըստ որի եթե 89-90 թվականներին մարդը լինում է 3 ամիս սահմանների վրա հրացանով վերաժամանակել, համարվում է ստաժ։ Այդ դեպքում արդեն իմ բնականաբար ստաժը ավելանում էր, որը բերում էր նաև թոշակի ավելացման։ Այդ արկեր երկու հատ պահի մասն եմ խոսում։ Եվ մյուսը, որ ինձ միջև հիմա չեն հերթևան նշե իրանց մոտ որպես հաշմանդամ ազատամարտիկ այդ կարգավիճակով,
Որպեսզի ես օգտվեմ իմ իրավունքներ, ես իրավունք ունեի եւ գնայի առողջարան եւ եկել մեծ չեմ օգտե, որտեւ անունս նշված չէլ է։ Իսկ ընդհանուր կա։ Հիմա ոստի հետ արկեր մի հատ բան առաջանում։ Երբ որ բանը պաշտպան դատա պաշտպանը նամակա ուղարկում իրանց, ինձ կանչում են Պետրոսյանը, բաժնի պետ Պետրոսյանը, ֆինանսական կանչում է, ասում են ի՞նչ այլ է Ռուշանյան, ասում է այդ մոմենտները։ Հա, մեկել մի հատ որ ասի, ես իրավունք ունեմ օգտվելու։ Ես քանի 11 թվականից միջև հիմա ես չեմ օգտվել որպես հաշմանդամ ազատամարտիկ իմ իրավունքներից։ Ինքն ասում է, դա ասում է, հեսա դուք ամեն ամիս 48000 ստանում եք բան։ Խրախուսանք թե ոնց։ Պարգևավճար, պարգևավճար։ Ուրեմն ես ուզում եմ մի բան հասկանամ, ստեղ իհարկե դա մեծ քշփորանքի արդյունք պետք է լի։ Երբ որ անցած հոշակի ինձ հարցրեն, ուզում ես ստանաս միայն հաշմանդամության թոշակը, բազմամյա ծառայության թոշակը միակ, թե բազմամյա ծառայություն եւ հաշմանդամության 50%։ Ասի իհարկե կուզեի ստանայի բազմամյա ծառայություն եւ հաշմանդամության 50%, այդ 48000-ը իմ երկրորդ կարգ հաշմանդամության 50%-ն է։ Ու հիմա ինքը Պետրոսյանին ինձ ասավ, որ դա պարգվա վճար է։ Ես իհարկե հարց տվեցի, բա եթե դուք արդեն վերցնում եք իմ հաշմանդամության կարգի գումարի 50%-ը, որ ես տանում եմ, հաշվում եք ինձ վրա պարգվա վճար։ Բայց հաշմանդամության 50%-ն ու՞մ չի լավ, ուրա։ Ես ուզում հասկան, թե պաշտպանության նախարարությունում կամ կառավարությունում այդիչ խաղեր են մոգոնե։ Հասկանում եք, իրանք ոստի մարդ անցնեն Սերժ Սարգսյանի մեթոդին։ Սերժ Սարգսյանը ժամանակին որպեսզի զինվորականները աշխատավարձերը, նո զինվորական աշխատավարձ չի, հետո դարձավ աշխատավարձի պես մի բան, այլ դրամական բավարարում։ Դրամական բավարարումը մեծանա, բայց զին ծառայողը թոշակի անցնելուց քիչ թոշակ ստանա, մտրեց սոցիալական ծախսի, թե ոնց է, սոցիալական անվանտակ մի բան, որը որ միշտ ասում են զինվորական աշխատավարձ ավելանում էր, չէր ավելանում, այդ սոցիալականի պահն էր ավելանում, բայց զինվորականի թոշանք անցնելու համար այդ ստաժներ, տարիքային բանի ծառայողական ստաժներ, պաշտոնական դրուքաչափներ, զինվորական կոչումներ, լգոտներ էին զինվորական, այդ էր։ Այն նաստվրա ոչ մի առացում չի, ավելացում չի կատարվել։ Դրա համար զինվորական անցնում էր թոշակի, չնչին թոշակով։ Աշտավարձը ավելանում էր։ Հիմա նույն բանը ստեղ դուք անում չեք հասկանում։ Հաշմանդամության 50%-ը, որ միջև հիմա տվել եք, հիմա դարձել եք արդեն որպես պարգևավճար։ Հետո Պապիկյանը պատասխանի կառավարությունն էլ։ Այ խոսքը դա, երբ որ սկսում է բարդակը, բարդակը արդեն գնում է բոլոր ուղություններով։ Նաև բնակարանի պահով, այդ օրինակ Հովնանը Վարդանյան, որ ազատվելուց հետո պետք է սերտիֆիկատը տային, չեն տվել, արդեն քանի տարիա տանում բերում են։ Սպասի, սպասի, երբ որ հերթը կգա, իսկ ինչի՞, օրենքն ասում է, ազատվելուց ապահովվում է, ապահովեք։ Արի մի ասա, այս հերիկաներ, ապահովեք։ Կազմակերպության հետ կապված այս հարցերն էին, բանակի հետ կապված նկատի ունեք, որ քանի դեռ նախարարները հետևողական չեն կառավարության որոշում։ Մի նախարարը չի, հասկանում եք, եթե չի արվում հրամանը եւ դրանք ընդամենը նախարարը, երբ որ տալիս է որևէ հրահանգ, հրաման, որոշում, պետք է նաեւ հետամուտ լինի կատարմանը։ Տվյալ դեպքում նախարարը չի կարա վազեված գնա հետարկվի, թե ինչա կատարվում։ Բայց ինքը ունի վերահսկիչ վարչություն, մեկ էլ մյուս, որոնք հեսա պետք է վերահսկեն։ Նրանք ուր են։ Ինչ մարդիկ եք ընդունել աշխատանքի։ Ծանոթ բարեկամ, ոստի հիմա Ուկրաինայում ռուսական բանակը պարտվում է, պարզվում է, որ ամեն տեսակի խախտումներ կան, զինվորները ոչ բանով ապահովել չեն, մեկ էլ մյուս, բողոքը գնում հասնում է վերև, վերևից եկել են, 205-րդ բրիգադին է վերաբերվում, բայց ընդհանուր է դա։ Եկել են, թե ոչ թե հետարկվում են, թե
ինչի՞ց ապահովված չեն զինվորականները գրոհի գնալուց հրետանային աջակցությամբ կամ տեխնիկայով մեկ էլ մյուս, այլ հետամուման հետարկումը թե որդից է էլ արտահոսքը։ Հիմա դուք բանակում այդ եք մտցրել, դուք եթե ուզում եք բանակը ուժեղացնեք, Փաստորեն բանակը կուժեղանա, եթե հետևողական հրամանատար լինեն, այո, ստաս նախարարից միջև դասակի ջոկի հրամանատարը, երբ որ որևէ բան անցում, հետևողականն ալնում, որպեսզի կատարվի։ Չկա հետևողականություն, չկա։ Պարոն Ռուշանյան, անդրադառնանք Արցախին։ Փաստորեն Բաքվի ուղարկած 40 տոննա ալյուրը աղդամում է։ Այսօր էլ ֆրանսիական բեռնատարները արդեն Լաչինում պետք է որ լինեն։ Ինչ եք սպասում, ինչ ակնկալիքներ կան այս թուրքական դիվանագիտությունը մի կողմից, միջազգային հանրության մոտեցումը մեկ այլ կողմից, արցախցիները կարծես թե ամուր են կանգնած։ Եթե կարելի է այդ հարցի պատասխանի մեջ մտնել նաև միանգամից համերաշխության եւ միասնականության հարցը, հա՞։ Որպեսզի ես ավելի հեշտ լինեմ, ու ես կխնդրեմ մի բան, եթե ես քննադատում եմ որևէ մեկին, ապա կամ որևէ ոմանց, դա չի վերաբերվում, որ ես թշնամի եմ այդ մարդկանց, ես հայ եմ, մարդ, որը 88 թվականին եղել է շարժման մեջ, մարդ, որ ջոկատների ստեղծման ակունքում է կանգնացել է, 80-ից հրացանով գնացել, մինչև վերջի վայրկյան էլ է, մարդ, որ դարձել է հաշմանդամ, մարդ, որի տղան, որ 16 թվականից մասնակցել է բոլոր գործողություններին, եւ հիմա այնքան էլ նորմալ առողջության մեջ չի, մարդ, որի եղբոր թորը զոհվել է 44 օրյայի ժամանակ, նույնա, որ իմ թորն է, որտեղ եղբայրս երբ որ մահացել էր, շատ վաղ էր մահացել, իր աղջիկները տարի 2 տարեկան էին։ Դուք եք մեծացրել։ Այո։ Ինձ համար ավելի հոգեհարազատը հայի կերպարը, հայի, կրկնում եմ, հայի, ոչ թե հայեցու, այլ հայի։ Հիմա Արցախին գալով կարող եմ ասել հետևյալը. Չեմ հավատում, որ Արցախը հիմա կընդունի այդ 40 տոննա ալյուրը, չեմ հավատում, որտև Արցախցին էլ իմ նման հաստակող է, դա էլ հասկանանք, Ֆրանսիայից գնում է օգնությունը, չնչին հավատունը, որ կարող է թողնեն ադրբեջանցիները կամ ռուսները, էլ չեմ հավատում, որ կթողեն, բայց դրա համար ես միան ուրախ կլնեմ, ինչ առումով, այո, Արցախում վիճակը ծանր է, բայց դա կօգնի, որպեսզի աշխարհը անցնի ավելի կտրուկ գործողություններ Ադրբեջանի հանդեպ, եւ ես հույս ունեմ, որ այդ արտահայտությունը, որ ասում են Արցախը Ադրբեջանի կազմում, բայց իրավունքների եւ անվտանգության երաշխիքներով կդառնա արդեն անջատում հանուն փրկության։ Ես դա հույսն ունեմ։ Համենայնդեպս ես ըստ ինձ, չգիտեմ, ես ազգում եմ, ներքինս գործողությամբ ազգում եմ, որ օրինակ Ֆրանսիայի գործողությունները, Ամերիկայի կրավորական տեսքը, ուրեմն Ամերիկայի, բան, Ֆրանսիայի գործողությունները գրգռում են Ադրբեջանին, իսկ Ամերիկայի կրավորական տեսքը հույս են տալիս, ու Ադրբեջանը ավելի շատ է մտնում իր փորած փոսի մեջ, ու ինչ որ մի պահի Ամերիկաներ միանգամից կտրուկ կմնա Ֆրանսիային, ու բռունցքը կեշնի արդեն, ես չեմ ասում ռազմական բռունցքը, ընդհանրապես պատժամիջոցներ կարող լինեն եւ այն կեշնի Ադրբեջանի գլխին, իմ մոտ այդ տպավորությունն է, չգիտեմ ում մոտ ոնց, բայց իմ մոտ այդ տպավորությունը առաջանում։ Երկրորդ պահը, Արցախցիներ, ես ձեզ մի բան եմ ուղղակի ուզում, որպես եղբայր, որպես հայր, որպես պապիկ, նայած տարիքի մարդկանց համար խնդրել, եղեք միասնական։ Մեր հայերի հեն անիծելա, մեր ռուսամոլությունը,
աշխարում ամենառուսամոլ ազգը դա հայնն է։ Հայերի մեջ էլ արցախցիներն են։ Ես չեմ ուզում վիրավորած լինել, բան չունեմ ասելու, բայց զգուշել եք ես դրանից։ Ձեր ռուսամոլները ձեզ կտանեն կործանման, բայց մի հատ խնդրանք ունեմ, եթե դուք ձեզ իրոք համարում եք հայ, հայրենասեր, ապա մի փորձեք Հայաստանին քաշել ձեր հետ միասին փոսը։ Մի փորձեք։ Հիմա այն ինչ որ անում են ձեր նախկին իշխանությունները, հենց այդ է։ Ռուսական ծրագիրը եւ հետո ճնշում Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանն էլ չմանա դուրս գալ Ռուսաստանի ազդեցության տակից, ուտես գնա, զիջումների գնա։ Այսինքն պարոն Ռուշանյան, Արցախը ընկնում է փոսի մեջ, իր հետ տանում է Հայաստանը։ Եթե ինքը շարունակի այդ ձևով ռուսամետ պահվածքով, այո, գնալու է փոսը։ Դե գիտեք ոնց, արեք մա ճիշտ հասկանանք։ Այսինքն փոսը ընկնելու կամ չընկնելու ճակատագիր հենց արցախցիների ձեռքին է։ Հայաստանի հանդեպ այնքան չէ։ Հայաստանը կարա կտրուկ հետ կանգնած, ես քո հետ գործ չունեմ։ Այդ դեպքում Հայաստան չի գնի փոսը։ Այո, փորձեն քաղաքական վիճակը սրել Հայաստանում, բայց դա էլ չի օգնի։ Արեք ազնիվ լինենք, դա էլ չի օգնի։ Դա հակառակը կարա բերի մարդկանց մոտ ատելության մեծացման Արցախի հանդեպ։ Իսկ ես ասում եմ, արեք այդ բանը։ Մի բան ասեմ, բանին այդ այս տարվա ազգուստներին ուրեմն հանդիպում եղա, մենակ ես չէի, այլ մի քանի հոգեին լրատվամիջոցներից մեկին, չեմ ուզում անունը տալ։ Անուններ չենք տալիս, որտեղ անուններ։ Եվ մի քաղաքական գործիչ, որ անունը նույնպես չեմ տա, հարցեր էին լոբանը։ Ում հետաքրքիր կլինի թող առանձին ձեզ այդ հարցը։ Չէ, ես ուրիշ բան եմ ասում։ Այդտեղ ուրիշ բան եմ ասում։ Իրանք որ հարցնից ո՞նց անեն, որ միասնություն լինի, ես ասեցի բարոյականություն։ Այո, բարոյականություն է մեզ պետք համերաշխության ու միասնության համար։ Ազգային բարոյականություն, ընտանյական բարեկամություն, բարոյականություն, քաղաքացիական բարոյականություն, մեր սովորական մարդկային բարոյականություն։ Այսինքն որպեսզի բարոյական լինենք եւ մեր դիմացինի հանդեպ լինենք անկեղծ, ազնիվ, բարոյական լինենք եւ մեր պետականության կերտման հարցում բարոյական լինենք, մեր ազգի առաջ կանգնած հարցերի լուծման հարցում, բայց Արցախի մասին այդքան ասի չեմ ուզում շատ ավելի մանրանամ, բայց բարոյականությունը պետք նաև մեր կառավարությանը, նաև մեր ժողովրդին, շատ-շատ մեծ չափով։ Այ հարցեր են տալիս, օրինակ, ինչի համար արևմուտքը չօգնում։ Շատ է գալիս այդ հարցը Ղարաբաղ, Արցախի բնակիչների կողմից։ Իսկ ո՞ր արևմուտքը, կներեք։ Դուք դաշնակիցն եք մի երկրի, որը աշխարհում համարվում է տերորիստների խրախուսող։ Մի երկրի, որի զինծառայողները Ուկրաինան հավասարացրել են հողին, հարձակվել անկախ Ուկրաինայի վրա։ Մի երկրի, որի զինվորականները Ուկրաինայում բռնաբարել են 4-ից 10 տարեկան երեխաների։ Մի երկրի, որը երեխաներին համատարած հափշտակ է տարել Ուկրաինա, բանը Ռուսաստան, Ուկրաինայից։ Եղբայր, ասա ով այն գետ, ասեմ ով ես դու։ Եթե Ռուսաստանը մանկապիղծ է, մենք նա դաշնակիցն ենք, մենք ենք մանկապիղծ։ Հասկանում եք թե չէ։ Ինչի՞ պետք է մեզ շանտեղ դնեն։ Այդքան էլ որ օգնում են, պետք է գոլ դենք։ Ես առաջարկություն ունեմ այդ քաղաքապետի ընտրություններից հետո, հիմա չեմ ուզում այդ քայլին դիմել, որպեսզի քաղաքական ակցիա չնկատվի, չխանգարի քաղաքապետի ընտրություններին։ Հավաքվենք ժողովրդով հրապարակի բանը դա կառավարական շենքի առաջ ու պահանջ դնենք կառավարությունից անհապաղ դուրս գա հապկից, միանա ղրիմի պլատֆորմին, դուրս գա Ռուսաստանի դաշինքի զորքերին հանի Հայաստանից, Ռադանի, դուրս գա համատեղ հոպից, դուրս գա համատեղ զորամիավորումից եւ այլ, համատեղ ռազմատեխնիկականից, որը գոյություն էլ չունի, թե ինչի պետք է դիմնա, ես չեմ հասկանում։ Որ գոն այդ մանկապիղծի կեղտը, արատը մեր վրից մաքրենք։ Հիմա օգնում է, հա, օգնում է։ Որ սովամահ չլնեն, որ չկոտորեն, չփրթեն, բայց դու ավելի մեծ նպատակներ ունես Հայաստան, Արցախ։ Առանց բարոյականության դուք ուր էի գնալու, միջև որտեղ։
Ես Նիկոլին մի հատ բան կամ ասեմ, եղբայր, եթե դու քեզ համարում ես մանկապիղծ, դա քո գործն է, քո գործն է, բայց ես մանկապիղծ չեմ, դու ես երկրի ղեկավարը, դա ձեր գնահատականն է, դա ձեր, այո, դա իմ գնահատականն է, որպես մարդ, ու վստահ եմ, որ դրսից էլ հենց հարցին նայում են այդ տեսանկյունով. Պարոն Ռուշանյան, հիմա փաստորեն Բաքվում ունենք կրկին հայ երիտասարդներ. Ինչ պետք է անենք, ինչ պետք է անենք, ինչքանո պետք է զգո, սա... Գիտեք ոնց, Մարի ջան, 89 թվականից, երբ որ հատուկ իրավիճակ մտցվեց Արցախում, 1989 թվականից, 88 թվականից կներեք, Պոլիշկոն տխրա հարճակ, որ ընդեղ էր, սովետական միության ներքին զորքերը մտավ ընդեղ, Արցախցիները ինչ-որ շատ շուտ մոռացան, թե ինչքան հայերի են ռուսները բռնում, վաճառում թուրքերին, որ հիմա էլ է կատարվում. Եթե մենք չունենանք ինքնասիրություն, արժանապատվություն, եւ մարդկան, եւ ազգային, այդ բանը շարունակվելու է. Եթե չեք ուզում, որ լինի, ուրեմն պետք է ցույց տան մեր ինքնասիրությունը մարդկային, ազգային, պայքարենք ավելի ուժեղ. Այն ժամանակ էլ մեր երիտասարդներն էլ գան, թե չէ չեն գալու, ես չգիտեմ, ինչ որտեղ գուցե հուսալքող արտահայտություն եմ անում, բայց հուսալքվելու կարիք չկա, պետք է համախմբենք, միասնական եւ բարոյական լինենք մեր ամեն ինչում, այն ժամանակ հաղթանակը մենք կունենանք, էլ եմ ասում, Արցախը շատ շուտ մոռացավ այդ ամեն ինչ, ինչ որ կատարում էր 90-ականներին, շատ շուտ մոռացավ, եւ հիմա դրա կայնա դրա առաջ. Հուսանք, որ այսօր բեռնատարներից... Դե, ես չնչին հույս ունեմ, ազնվոր եմ ասում, չնչին հույս ունեմ, բայց չեմ հավատում, մենա գիտեմ մի բան, որ դրանից հետո Արցախը պետք է պարզ Արցախի իշխանությունները դիմի Հայաստանի իշխանություններին, որ մեր անունից դիմի համաշխարհային հանրությանը, որ Ռուսաստանը այդ մասնակիցն է հայերի ոչնչացմանը Արցախում. Թող միջազգային ուժեր գան, դիտորդներ գան, մեկ էլ մյուս ճնշում կիրառեն Ադրբեջանի վրա, մենակ այդ դեպքում աշխարհը կգա ձեզ օգնության, այդ էլ բարոյականության հարցը, նորից գալցեք բարոյականության ենք դեմ առնում. Ամեն դեպքում հուսանք, որտեվ ինչ որտեղ սա իրոք շրջադարձային փուլ է, Ֆրանսիան էլ լաչինում, և ընդ որում երեք արցախցիների որոշ տեսանյութեր կային համացանցում, այնտեղ Աղդամի ճանապարհը փակել էին, որ այդ ես տեսա, բայց տեսա ուրիշ բան էլ, երբ որ նախկիները միացած, հետո 6 ժամ, որ մնացել են խորտակցան դուրս եկան, Արայք Հարությունյանը հայտարարեց, որ հարկեղած դեպքում հրաժարական կտա, հասկանում եք, այդ հայտնի ուժերը Ղարաբաղյան կլանի, Հայաստանում գտնվող Ղարաբաղյան կլանի Արցախյան մասնաճյուղը, Դաշնակցության Արցախյան մասնաճյուղը եւ մյուսները նորից Արցախը տանելու են կործանման, արցախցիները պետք է լինեն միասնական, նրանց ռադան են, մի կողքի գցեն ու միասնական ձևով գործը տանեն առաջ, չէ, նորից եմ ասելու, լավ բան չսպասենք. Լավ, բայց ամեն դեպքում սպասենք լավ բաների, պարոն Ռուշանյան, որտեղ եթե հուսահատվենք, պայքարենք, այդ քաղաքապետի ընտրության հարցում, որ ասեք, ես դրան ուզեմ անդրադառնամ, շատերն ասում են քաղաքապետի ընտրությունը քաղաքական ընտրություն չի, ոչ եղբայրներ, այդ պայմաններում քաղաքական ընտրություն է, բայց եթե դուք ուզում եք քաղաքապետ դառնա Մանե Թանդիլյանը, որ երեխաները փախցրել է Հայաստանից, մատը Հայաստան տանել է կործանման, եթե ուզում է, որ քաղաքապետ դառնա, ես Մանե Թանդիլյան միջև է տել, այլանց է, Ռուբեն Վարդանյանի մարդնա, գիտեք, այդքան ռուսական թեկնածու, եթե ուզում եք, որ քաղաքապետ դառնա Հայկոն, նա էլ է տանելու Երևանը կործանման, նաև, ոնց մեկ արեք, Երևանը էտի Հայաստանի բնակության կեսից ավելին է համարյա, լավ, ում դուք առաջարկեք, ում ընտրեք, ես նրան կարամ ասեմ, եթե ուզում եք իրոք որ լավ լի, ես ընտրելու իրավունք չունեմ Երևանում, բայց եթե ունենայի, կընտրեի ես
Zelandian Zeyva Artak Zeynalyan. Artakin, Zeynalyan Artakin. Եվ կողքից ուրիշ երկուսին եվրոպական կուսակցությունը եւ Նորա Նորիկյանին։ Դա ձեր տեսակետն է, երևանցիները իրենք որոշեն։ Այո, երևանցիները իրենք թո որոշեն։ Իրենք որոշեն, թե մանավանդ է քաղաքական ծառայության։ Բայց եթե ասենք քաղաքական ծառայություն չի, սուտ է։ Հիմա նաեւ նաեւ քաղաքական որ Երևանը գրավելուց հետո պետք է անցնեն արդեն ազգային ժողովի գրավման, այնպես չի որ սա միայն քաղաքային իշխանության խնդիրն է։ Պարոն Ռուշանյան, հետևենք զարգացումներին։ Դուք այստեղ եք լինում, երբ ասելիք եք ունենում։ Հուսանք, որ հաջորդ անգամ հանդիպելու ժամանակ որոշակի դրական տեղաշարժեր կունենանք եւ կարծանանք։ Դե սոցիալականի պահով դրական տեղաշարժերը զգում եմ, որ կլինի որոշակի։ Իսկ բարոյականի պահով հուսանք որ այդ դա էլ կունենանք։ Ես ուղղակի խնդրեմ, որպեսզի իմ ազգը հետ դառնա իրավունքներին։ Իսկ էլ ասո, մենք կյանքում հարբեցողներ չենք ունեցել։ Հայկական լեզվում հայհոյանք չի եղել։ Ռուսները հետ շփվելուց հետո օղին եկավ, փոխեց գինուն, ու սկսավ արդեն հարբեցողությունը, ստախոսությունը։ Մենք էլ ցախ ռուսներից ենք ձեր բերել։ Հետ դարձեք մեր ակունքներին։ Մեր ակունքներին։ Հայ տղամարդիկ, օտարազգի կանանց մոռացեք։ Հայկին եղիր բարոյական, էլի դեմ առանք բարոյականությանը։ Ազգային արժեքներ, որոնք պետք է պահպանվեն։ Իհարկե, ճոնակ կարդում եմ։ Հասարակ բանը մարդ, վերնագիրա գրած։ Ես մի անգամից երեք տղամարդկով հետ եմ լինում։ Հասարակ բան, կներեք արդյունքի համար, պորնոգրաֆիկ վերնագիր։ Ճիշտ է, երբ որ կարպես ընդեղ իր ամուսնու երեխու բան մարդն է խոսում։ Բայց ամեն դեպքում, ասես, վերնագիրը, որ դու դնում ես, չես հասկանում, դու ինչ ես ագիտացիա անում։ Մարդը շատ հաճախ մենակ վերնագիրն է կարդում։ Ու պատկերացրա աղջիկը, կինը, որ շատ ծանր վիճակում է գտնվում։ Մենակ վերնագիրը մեր անգամ կարդում, ասես, «Ա դե դա նորմալ է, բարոյական, կանեցել թամ տենց ապրեմ»։ Դե դրա համար մենք Գեղարքունիքի դեպքն էլ ունեցանք, որը ցնցեց համացանցը եւ կտեսնենք հետագան ինչպես կլինի։ Պարոշանյան, շնորհակալություն եմ հայտնում, իսկ մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի ազատամարտիկների եւ զորացրված ինձարայողների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Պայստազորի փոխգնդապետ Ռազմիկ Ռուշանյանին։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։